Region 5 Plus-ն է եթերում, բարև ձեզ։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Արցախը հռչակեց իր անկախությունը։ Այդ օրը Լեռնային Ղարաբաղի մարզային եւ Շահումյանի շրջանային խորհուրդների համատեղ նիստում ընդունվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կազմավորման հռչակագիրը։ Հռչակագիրը համապատասխանում էր խորհրդային միության օրենսդրական նորմերին եւ միջազգային իրավական փաստաթղթերում ամրագրված ժողովրդի ինքնորոշման իրավունքին։ Իսկ արդեն 1991 թվականի դեկտեմբերի 10-ին Արցախի բնակչությունը հանրաքվեով ամրագրեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության հռչակումը։ Միացում, անկախություն, ինքնորոշում։ Արցախը պետականություն ստանալու ճանապարհն անցել է աստիճան առ աստիճան, ինչպես ազատագրվում էր իր ամեն մի քաղաքն ու գյուղը։ 1991-ի սեպտեմբերի 2-ից հետո շատ բան է փոխվել, սկսած հակամարտության բնույթից մինչև Արցախի Հանրապետության սահմանները։ Ինչ փոխվեց այդ օրը Արցախցու կյանքում եւ հակամարտության պատմության մեջ։ Մանրամասներ կներկայացնեն ԱՄԿ Plus-ի մեր գործընկերները։ Ադրբեջանը ձեզ չի քաշելու, դիմադրություն կամ կործանում, սա է մեր միակ ուղին։ Արտահայտելով, արձանագրելով, հաշվի առնելով, հիմնվելով, նշելով, ձգտելով, ուշադրության առնելով, հարգելով եւ հետևելով, այսպիսի բարերով են սկսվում Արցախի անկախության հռչակագրի գրեթե ամեն տող։ Ժողովրդական падգամավորների Լեռնային Ղարաբաղի մարզային եւ Շահումյանի շրջանային խորհուրդների համատեղ միստին վերոշարադրյալը հաշվի առնելով ծնվեց հայկական երկրորդ պետությունը՝ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Արցախցին անկախությունը չեր տարբերում միացումից։ Դիվանագիտական առումով բավականին գրագետ որոշում էր, որովհետև եթե շարժվենք այն ճանապարհով, որով առաջարկում են օրինակ միացման գաղափարի ջատագովները, ապա վստահաբար Հայաստանը շատ ավելի լուրջ միջազգային ճնշման տակ կհայտնվեր։ Անկախություն հռչակելով Արցախցին ձեռք բերեց ազգային եւ քաղաքական գիտակցություն, եւ որ ամենակարևորն է ինքնավստահություն։ Համոզված է Ալեքսանդր Մանասյանը։ Միջդեռ շատ չանցած պիտի պարզվեր, որ գերտերությունների նպատակներն Արցախի հարցում խիստ տարբեր են ու հաճախ մեզ համար խճճված։ Պարզվեց, որ Ղարաբաղով անցնում են միջազգային գլոբալ ուժերի կոնֆլիկտային բոլոր միջօրյականները։ Մեզնից պահանջում էր բարձր դիվանագիտական արվեստ։ 93 թվականի ամռանից սկսած բանակցությունները հիմնականում երկկողմ են եղել, այսինքն Ադրբեջանն ու Լեռնային Ղարաբաղն էին բանակցում։ 94 թվականի զինադադարի այդ փաստաթղթի մեջ ռուսական կողմի ճնշմամբ Հայաստանը դրեց իստորագրությունը։ Ալեքսանդր Մանասյանի գնահատմամբ Լեռնային Ղարաբաղի անկախության հռչակագիրը իրավական իմաստով անբասիր է եղել։ Ինչպես էր կազմած այդ հռչակագիրը, այնպես որ եթե Ադրբեջանը խորհրդային իրավական դաշտ գնա, ասենք համեցեք, եթե հրաժարվի, ասենք համեցեք։ Մանասյանը ցավով արձանագրում է, Հայաստանը 30 տարիների ընթացքում մտածել է միայն խորհրդային իրավակարգի դրամաբանությամբ։ Զանգվածային գիտակցության մեջ Արցախի խնդրի շուրջ լուրջ թյուրըմբռնումներ կան։ Հայտնի բան է, որ Եվրոպան ասում է, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ հայերը գրավել են ինչ-որ շրջաններ։ Մենք ասում ենք, չէ, Լեռնային Ղարաբաղի շուրջ ազատագրել ենք այդ շրջանները, եւ թվում է, թե երկրորդ պատասխանը ճիշտ է։ Բայց երկրորդ պատասխանն էլ է սխալ առաջինն էլ։ Երկրորդ հարցն էլ է սխալ առաջինն էլ։ Ինչու՞։ Որովհետև մեր ազատագրած շրջանները բոլորը Լեռնային Ղարաբաղում են եւ ոչ թե դրա շուրջ։ Սրանից բացի արդեն 31 տարի հնչում է նաեւ մեկ այլ հարց։ Արցախի անկախացումը դիվանագիտական հաղթանակ էր թե պարտություն։ Ժողովուրդ ընտրեց այդ մարդկանց, այն մարդկանց, որոնք համաձայն չէին միացման կարգախոսի հետ։ Եվ սա մեր ժողովրդի քաղաքական հասունության ցուցիչներից մեկն էր։ Արցախի առաջ քննիչները կրկին գոյաբանական են։ Ինչպես 31 տարի առաջ այսօր էլ Շուշին, Կարվաճառը, այժմ նաև Վերձորը, Աղավնոն կրկին հայաթափվել են։ Նույն իրավիճակն է ինչպես 90-ականների սկզբին, բայց չի փոխվել նաև Արցախցին։ Այսօր էլ Արցախցին խիզախ է, այսօր էլ Արցախցին զինվոր է, այսօր էլ Արցախցին սպասում է հարմար պահի ոտքի կանգնելու եւ խնդիրը լուծելու։ ԱՄԿ Plus հեռուստաընկերություն Region 5 Plus-ի համար։Արցախում սեպտեմբերի 2-ը կդիմավորեն բարձրագույն պայմաններում։ Բերձորն ու Աղավնոն այս օրերին դատարկվեցին։
Շուշի, Բերձոր, Կորիս ճանապարհը հատվածը կգործի մինչև օգոստոսի 31-ը ներառյալ։ Այդուհետ Հայաստանն Արցախին կապող այդ ճանապարհը հատվածը կլինի Ադրբեջանի վերահսկողության տակ։ Արցախը Հայաստանին կապող այլընտրանքային ճանապարհը պատերազմից 2 տարի անց դեռ պատրաստ չէ, բայց դա է լինելու միակ ուղին, որով հնարավոր կլինի հասնել Արցախ։ Առայժմ քանդված ու գրունտային ճանապարհ։ Չնայած այս իրավիճակին, Հանրապետության օրը Ստեփանակերտում տեղի կունենա ավանդական դարձած քայլերթը, ապա վերածննդի հրապարակում Արցախի ազգային ժողովի 5 խմբակցությունները հրավիրել են հանրահավաք նվիրված Արցախի Հանրապետության հռչակմանը։ Տարածված հաղորդագրությամբ խմբակցությունները նշում են, մասնակցելով երթ հանրահավաքին, «Մենք միանում ենք ազատության համար շարունակվող պայքարին, աշխարհին ցույց տնելով մեր միասնականությունը և մեր իրավունքներին տեղ կանգնելու կամքն ու վճռականությունը»։ Անկախ Արցախը հայկական Արցախ ունենալու հիմնական երաշխիքն է։Իսկ Բերձորն ու Աղավնոն դատարկվեցին դժվարությամբ, բնակիչների ընդդիմանալու փորձերն ապարդյուն էին։ Ոմանք էլ մտավախություն ունենալով, որ հարկադիր տեղահանումը կարող էր բռնություններով ուղեկցվել, հեռացան անաղմուկ։ Բերձորից Կորիսի քարահունչ բնակավայր տեղափոխված ընտանիքներից մեկին են հանդիպել Կորիսի մամուլի ակումբի մեջ գործընկերները։ Ինչպես ռուս խաղաղապահի պահանջով նրանք լքեցին հայրենի բնակավայրը, ուր վերադառնալու հույսեր են փայփայում։ Երկու մահճակալ և երեխաների հագուստները միայն կարողացավ աղասը տեղավորել տաքսու մեջ և ընտանիքի հետ դուրս գալ Բերձորից։ Տեղյակ էին, որ պետք է լքեին տարածքը, բայց իրենց հույս տալով սպասում էին մինչև հայտարարված վերջին օրվան։ Սակայն ամեն ինչ փոխվեց այն ժամանակ, երբ ռուս խաղաղապահը մոտեցավ իրենց ասելով. Сказал тебе такое время нету. На 20-е азербайджанцы уже будут тут. Так что уходи отсюда, как быстрее, так лучше. Բերձորից Գորիս համայնքի քարահունչ բնակավայր են տեղափոխվել ևս 2 ընտանիք։ Նրանք հիմա Վարձով են ապրում, գյուղի այն տներում, որոնց սեփականատերերը արտերկրում են։ Ապագայի մասին դժվարանում են խոսել, որովհետև նրանց համար շատ անսպասելի էր իշխանությունների գյուղը թողնելու որոշումը։ Ժամը 9 էր, արդեն լույս չկար քաղաքում։ Զանգեցի էլեկտրիկին, հարցրեցի, «Խի լույս մենք չունենք»։ Ասեց, որ ձեր կոնկրետ շենքի պաստանցին արդեն հանել ենք։ Լսա, որ ասեցին, անգամ լսից հետո պիտի կապի միջոցնել կորի արդեն, ու ջուրն էլ հաջորդ օրն էին կտրելու։ Հենա էլ տակից վառել են։ Հեսա տես վառելով, գեկա գերնի վերև։ Հենա հուշացան տարեն են ջնջում։ Ոչ, չկա արդեն, ժամանակ չկա։ Մեզ համար ոնց բացատրեմ, այնտեղից դուրս գալը մեր մոտ տպավորությունը այնպիսի, որ մի փոքր երեխա էլ ներկապային թողել ենք այնտեղ։ Քնում արթնանում ենք այն մտքով, որ օրերից մի օր մեզ կասեն էլի կարող է տարածքը վերաբնակեցնել։ Թղթո պայմանագրով տված էր 5 պլյուս 2 շրջանները։ Մենք գիտենք, համոզված ենք, բայց օր-օրի ասում են ռուս խաղապաներն 5 տարով պայմանին կապել, 5 տարվա հույսով ապրում ենք։ Տեղավորվելուց հետո աղասը հետ է վերադարձել Բերձոր, որպեսզի այնտեղ թողած իրերը կարողանա դուրս բերել, սակայն ձեռունայն է հետ վերադարձել։ Մենք 3 օր հետո գնացինք Բերձոր, որ մեր եղածը բերենք, ինչ որ մենք թողել ենք, գիտենք, որ վստահ էր տեղը կողպեքով փակած է, որ գնացինք, տեսանք չկա այդ ամենի չէ արդեն, ինչ որ պիտի մենք բերենք, որը մեզի պետք էր ստեղ անհրաժեշտ էր, արդեն չկար, որը տարել էին, որը չէին կարացել, ժարդել էին, խալաձինիկը չէին տարել, ծանր աեղը երևի չգիտեմ ինչ աեղը, մատորն էին հետևից պոկել հանել, մատորը չկար խալաձինիկի, լվացքի մեքենան կնոջս, որ բալկոնում էր դրած, էլի ապահով տեղ էր, լվացքի մեքենան ժարդել էին նույնպես, էլի փշրել էին, մատորը հանել էին մեջից։ Տան իրերից միայն մնացել էր երեխայի օրորոցը, որն էլ նախընտրել են թողնել այնտեղ, իսկ տունն այրելու ուժ այդպես էլ չեն գտել։ Մեզ համար հոգի հարազատ է միայն Բերձոր քաղաքը, ուրիշ ոչ մի տարածաշրջան չի կարող մեզ համար լինել Արցախ։ Արցախի հիմքը սկսվում է Բերձորի միջանցքից։ Մենք նույնիսկ մեր գույքը թողելով ենք դուրս եկել, որպեսզի մինչև այսօր մեր շունչը, իմ երեխու շունչը նկատվի տան մեջ։ Գորիսի մամուլի ակումբ Ռեգիոնիկ Պլյուսի համար։
Բերձոր քաղաքի աղավնոս Սուս գյուղերի բնակիչները դեռ 2020 թվականի նոյեմբերից գիտեին, որ իրենց բնակավայրերը հանձնվելու են Ադրբեջանին։ Պարզապես հանձնումը 3 տարով հետաձգելու մասին համաձայնագիր էր ստորագրվել, որի ժամկետը լրանալուն դեռ 1 տարի էլ կա։ Այս մասին պատմում են Բերձորից տարհանված ընտանիքները։ Նրանց մի մասը 1990-ականներին աղետյալ Գյումրիից, Սպիտակից ու Հայաստանի այլ բնակավայրերից էր տեղափոխվել ու հաստատվել Արցախում։ Այդ թվում նաև Խաչատրյանների ընտանիքի կանայք և երեխաները։ Նրանք 44-օրյա պատերազմի ժամանակ են Գյումրի վերադարձել, 88-ին երկրաշարժից են փրկվել, 2020-ին էլ պատերազմից։ Դիտեք Կալայի պատրաստած տեսանյութը։ Սկզբից որ ամուսնացած էր գնացել, այդքան չկար վերաբնակեցում բան, հետո սկսեցին արդեն շատանալը, տենց սկսեցին սարկելը տները։ Խաչատրյանները Բերձորի առաջին վերաբնակներից են եղել։ 1997 թվականին աղետյալ Գյումրից են տեղափոխվել Բերձոր, տնակը փոխարինել Քարաշեն բնակարանով։ Ամուսինը սկզբից շինարարության վրա էր աշխատում, հետո 10 տարի աշխատեց խանութում, ես աշխատել եմ մանկապարտեզում դայակ, հետո ճաշարանում բովարի օգնական։ Բերձոր քաղաքում Խաչատրյաններն ապրեցին 23 տարի, 88-ի երկրաշարժին կորցրածը նորից ստեղծեցին, բայց 2020 թվականի պատերազմի տագնապը փոխեց ամեն ինչ։ Տանն կողում 2 օր մնալուց հետո մայրամը իր 4 երեխաների հետ լքեց հարազատ դարձած Բերձորը, հավատով, որ մի քանի օրից վերադառնալու են։ Այս դակումենտներ բան արդեն միլիցիայի հետ գնացինք մեր տուն, դակումենտներ վերցրեցինք, նյակ դակումենտներ։ Ամուսինը Արմենը 3 եղբայրների հետ զենք վերցրեց ու մինչև պատերազմի ավարտը պաշտպանեց բնակավայրը, այդպես էլ չհասցրեց տանգույքը տեղափոխել։ Խաչատրյաններն արդեն երկրորդ անգամ են Գյումրիում բնակարան փոխում։ Այս բնակարանը վարձակալել են 50,000 դրամով, 43,000 դրամ նպաստ են ստանում, 68,000 դրամ էլ ընտանիքի հոր աշխատավարձն է, որը Արցախից է ստանում, այն կպահպանվի մինչև դեկտեմբեր։ Սերտիֆիկատ են տալիս 8 միլիոն Երևանում, 10 միլիոն մարզերում, 12 Արցախում։ Սերտիֆիկատը երբ են տալիս, երբ, չգիտեմ։ Ընտանիքի 4 երեխաներից 2-ը ուսանող են, 2-ը դպրոցական։ Ծախսերը շատ են, աշխատանք գտնելու հնարավորությունը սուղ։ Մարիամը հաճախ է մտորում, արդյոք ճիշտ էր Արցախ տեղափոխվելը։ Փորձագետ Արթուր Մկրտչյանի դիտարկմամբ ժամանակին այդ մտայնությունը չի եղել։ Հայաստանի իշխանությունները գերտերությունների հետ պայմանավորվածություն են ունեցել, որ քաշաթաղը չի հանձնվի Ադրբեջանին։ Դրա համար էլ խթանել են վերաբնակեցումը եւ մեծ ներդրումներ կատարել։ Կյանքում չեմ մտածում, կա որ մեկը, որ միլիոնավոր դոլարներ ծախսի, ինչ որ քարվաճարի այդ սարերով այդպեսի ճանապարհ գցի, գիտենալով որ 3 տարի հետո դվեր է տալիս հագարագործին ճշտամուն։ Չկար այդպեսի բան։ Ուղղակի տեղ է ունեցել այստեղ ինչ որ գեոպոլիտիկ մի ուժի, չեմ ուզում ասեմ, որ ուժի, ճնշում, որը կանգնել է Ադրբեջանի մեջքին, բոլորսը գիտեն ով է եւ այլն, ու խլել են, խախտել են միջազգային պայմանավորվածությունը։ Վերաբնակեցմամբ է նախկինում փորձ արվել հայրենիք պահել։ Բերձոր քաղաքը շուրջ 2000 բնակիչ է ունեցել, ինչը ըստ տնտեսագետի քիչ էր այդ սահմանն ամուր պահելու համար։ Պետք է լավ բնակեցվեր, ավելի խիտ բնակեցվեր, ու ավելի խիտ բնակեցման դեպքում հրաժարվեր տուսքալ։ Ու այդ ուժին էլ ասել, որ ինչ չան, այստեղ ոչ թե 20 գյուղ է կամ 40 գյուղ է, այստեղ 200 գյուղ է այդ նույն Բերձորի շրջանում, 200 գյուղ Քաշաթաղի շրջանում է, ինչեր մենք դուրս չենք գալիս։ Նույն Բերձորում 2011 թվականի Սիրիայի պատերազմից հետո վերաբնակեցվեցին նաև սիրիահայերը։ Նրանք մեծ ներդրումներ կատարեցին, ձիթապտղի այգիներ հիմնեցին, ու հիմա նրանց համար ևս ծանր սթրես է Բերձորի հանձնումը։ Սիրիահայերը երկրորդ պատերազմը տեսան իրենց հայրենիքում ու դարձյալ ամեն ինչ կորցրին, ճիշտ այնպես, ինչպես Արցախ տեղափոխված գյումրեցիներն ու սպիտակցիները։ Գալա հեռուստանկերություն, Ռեգիոն 5 Plus-ի համար։ Մկրտչյանների ընտանիքը մինչև 44-օրյա պատերազմն ապրում էր Արցախի Մարտունու շրջանի Թաղավարտ գյուղում, երբ սկսեցին տարհանել կանանց ու երեխաներին, ընտանիքի հայրը Վովան նրանց Հայաստան ուղարկեց։ Սկզբում բարեկամների մոտ, հետո մի խումբ թաղավարտցիներով ապաստան գտան Վանաձորի Մանկատան շենքում։ Պատերազմից հետո հայրը ծնողների հետ շարունակում է ապրել Թաղավարդում, իսկ ինն ու երեխաները կարճ ժամանակով են միայն հյուր գնում հայրենի գյուղ, որովհետև թշնամին շատ մոտ է, տանը նստած նրանց խոսակցությունը պարզ լսվում է, երեխաները վախենում են, հանգիստ չեն կարողանում քնել,
պատմում է Կարինեն։ Առաջարկում ենք դիտել Վանաձորի մի հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Կարինեն 6 երեխաների հետ ստիպված էր թողնել հայրենի թաղավարտը 44-օրյա պատերազմի հենց երկրորդ օրը։ Տարհանումներ եղավ երեխաներն ու կանայք պիտի դուրս գային Արցախից, արդեն չենք, 28-ին ավելի վատ էր, ինչ մնալու բան չկար, էլի հնարավոր չէր երեխեքի հետ մնալ, այդպես 29-ին դուրս եկանք։ Ընտանիքի հայրը Վովան շարունակում է ծնողների հետ ապրել Արցախում։ Ուզում անտեղ ապրի, բայց չի կարողանում, ասի, всё վերկացեք, գնում ենք, որտեղ գիտի, որտեղ ինչ ձևի են մարդիկ ապրում։ Կարինեն նախորդին է վերադարձել Արցախից, թշնամու այդքան մոտ լինելը խանգարում է մտածել հիմնական վերադարձի մասին։ Երեխաները պիտի գոնե խաղաղ քնեն, ասում է նա։ Թշնամի շատ մոտ է, մեկ այդ վախ կա, թե կուս մի շապատով գնացել եմ, բայց չես, ազատ չես կարում ապրես, կան մարդիկ, որ ասմա դուխով չեն վախենում, ապրում են, չենք պատկերացրել, որ ես կան ամիս կտևա ու հետնել, կգա արդեն 20 մետր հեռու մեր տանդեմը, մեր տանդեմից նայում ենք, հել իրանք ինչ են անում, ձենները, ամեն ինչ երևում է, անտառները, իրանք անտառներում են, մենք արդեն բնակավայրա մերը։ Ուղղակի հավորա։ 6 երեխաների ծավակը Անիտան չի պատկերացնում, որ պատերազմի սարսափը մի օր կարելի է մոռանալ։ Ես թվում դժվար կլինի մոռանալ, այդ երևի երկար ժամանակ պետք է պահանջվեր։ Իսկ Յանան արցունքները ժպիտի տակ քողարկած բանաստեղծությունն ավարտում է իր իսկ բառերով։ Տանկը տարան թանգարանում մի հարմար տեղ կանգնեցին, կային այնտեղ զենքեր բազում, դուր գնացին, քարիկացին, կուզեի, որ տանկը լիներ թանգարան, որ երբեք չկրակեր։ Ընտանիքի 6 երեխաներից 4-ն այժմ դպրոցահասակ են, ավելի մեծերը հիշում են, թե ինչպես էին պատրաստվում Արցախի անկախության օրվա տոնակատարություններին։ Մեծ ոգևորությամբ էինք նշում, բոլոր հավաքվում էինք, այդպես ուրախ, Արցախում ուրիշ է, դե ուրիշ էլի։ Երեխեք ավելի այդ օրին շատ էին սպասում, որ լավ ելույթներ ունենք անելու, ելույթներ պիտի ունենանք։ Թշնամու մոտիկությունն անհանգստացնող է, բայց կարոտը քնած չի ու դա բարերով բացատրել չի ստացվում։ Ես շատ եմ կարոտը Արցախում, ես չգուլ։ Չեմ կարա էլ, ես բացատրեմ, պետք է զգաս, մենք բոլորս միասին պետք է պահենք Արցախ։ Պոստեր հանել են ռուսները, ոնց են տենց հանգիստ ապրում, որ կարան իրանք մտնեն էլի, իրանց վնասեն, կապ չունի որտեղից, բայց բաց է, արդեն ճանապարհները բաց է, իրանք կարան մտնեն, իրանց վնասեն, բայց արխային ապրում են, չգիտեմ իրանք ինչ ուժ ունեն, ինչ, չգիտեմ, ոնց բացատրեմ։ Կարինեն սիրում է խոհանոցը, Արցախի հաց է թխում, ժենգյալով հաց կիսաֆաբրիկատները պատրաստում, աշխատել է նաև որպես խոհարարի օգնական, աշխատանքն օգնում է զբաղեցնել միտքը և գոնե ժամանակավորապես մոռացության տալ իրականությունը։ Միք հեռուստաընկերություն ռեգիոն 5 պլյուսի համար։ Երեսունարեկամիա Մարինե Ալեքսանյանի ամուսինը զոհվել է 2020 թվականին 44-օրյա պատերազմի ժամանակ։ Մարինեն 3 անչափահաս երեխաների հետ ամուսնու ծննդավայրից Մարտակերտի շրջանի Նոր Այգեստան գյուղից տեղափոխվել է հայրական տուն, Կուսապատ գյուղ։ 2 օր անց այդտեղ իր ծնողների օգնությամբ եկել է Հայաստան և ժամանակավոր բնակություն հաստատել Արմավիրի մարզի Մեծամոր քաղաքում։ 2 ամիս 1 տասնյակ ընտանիքների հետ ապրել է Մեծամորի քոլեջում, իսկ հետո նույն քաղաքի հյուրանոցում։ Ինչպես շատ ընտանիքներ, Մարինեն էլ սպասում է Արցախի Հանրապետության կառավարության կողմից Արցախից տարհանված ընտանիքներին տրամադրվող բնակարանի ձեռքբերման հավաստագրին, որպեսզի կարողանա տուն գնել։ Ամառային արձակուրդներն Արցախում հայրական տանն է անցկացրել։ Այդ ժամանակ վերջնական որոշում է կայացրել, Մեծամոր կվերադառնա, բնակարան կգնի, Հայաստանում կհաստատվի։ Նրա կարծիքով երեխաների համար այստեղ ավելի անվտանգ կլինի։ Թեմայի վերաբերյալ դիտեք Արմավիրի այլ հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Ճիշտն ասած, մեծ հաճույքով կապրեի Արցախում, շատ հրաշալի վայրեր է։ Ուղղակի բախ կա Արցախում ապրելու համար։ Մարինեն իր 3 անչափահաս երեխաների հետ Արցախից Մարտակերտի շրջանի Նոր Այգեստան գյուղից Հայաստանը եկել 2020 թվականի սեպտեմբերի 29-ին։ 44-օրյա պատերազմի առաջին օրը մարտական գործողությունների ժամանակ զոհվել է Մարինեի ամուսինը։
մի ձեր շորով մեր հակը ինչ եղել է, այդ դրանով հելել են գյուղից, գնում էինք անտար, իբրև էս հակը վերջանա, նորից հետ կդառնայինք, բայց գալով ավելի շատ էր նպակոծությունները։ Նորայգեստան գյուղը Ադրբեջանի վերահսկողության տակ է, հիմա Մարինեն հետ դարձի ճանապարհ չունի, երկու ամիս Արցախում է եղել, փորձել է Ստեփանակերտում վարձով բնակարան գտնել, բայց չի հաջողվել, վարձակալման գները բարձր են եղել։ Երիտասարդ կնոջ սրտում մի քիչ վախ կա, չգիտի երեխաների ապագան որտեղ կառուցի, Հայաստանում թե Արցախում։ Ամուսնուն Մեծամորի քաղաքային գերեզմանատանն է հողարկավորել, սպասում է Արցախի կառավարության կողմից բնակարանի ձեռքբերման համար տրամադրվող հավաստագրին, հավանաբար Մեծամորում տուն կգնի։ Ամեն օր մի հատ բարձունք, ամեն օր մի հատ գիրք, չեմ կարելի բացատրեմ, երկու ամիս գնացել եմ մնացել, ճանապարհը սաղ թուրքերն են հսկում, ցավ կորուստ արդեն այդ ընտանիքի երկրորդ կորուստ, նա ճիշտ ասած 93 թվականին իր հայրին այդ տարիքում, ճիշտ իր տարիքում զոհվել, չեմ կարող ռիսկի գնալ։ Ալեքսանյանը հիշում է, ինչպես էին պատրաստվում Արցախի անկախության օրվան, հարևաններով միավորվում, նախ Ստեփանակերտում հրապարակում զոհվածների հուշատախտակի մոտ հարգանքի տուրք մատուցում, ապա հաղթական ոգով և տոնական տրամադրության ուրախության սեղան էին բացում։ Հիմա ամեն բան այլ է, անկախություն բառն ասում է մշուշի մեջ է, հպարտությունը կոտրված։ Մարդիկ զգում էին, էլի որ իրանք անկախ էին, չկա այդ վտանգը, էլի ինչ որ մի ձև մեզ ես բարձր տրամադրությունով ինչ որ մի ձև նշում էինք սեպտեմբեր 2-ը, տոներ էին կազմակերպում, հիմա ամբողջովին կոտրված է։ Մարինեի հայրը Ալեքսանդր Ալեքսանյանը, ով հիմա դստերն է օգնում երեխաների խնամքի հարցում, մասնակցել է Արցախյան առաջին պատերազմին, 1996 թվականի սեպտեմբերին վիրավորում է ստացել երկրորդ կարգի հաշման դամը, դստեր հետ համաձայն չէ, ասում է Արցախի անկախության նշանակությունը նույնն է, արցախցիների համար դա ամենավեհ զգացողությունն է, միայն թե վերջին պատերազմից հետո մարդկանց սրտերն է քարացել։ Հավաքում էինք, նշում էինք, անտառ էին գնում, ախրենկերներով, վիրավորներով, պանով, բայց մա էդի չկա, էդ սիրտը չկա։ 44-օրյա պատերազմի օրերին և հետո Ալմավիրի մարզեր տեղափոխվել 6500 արցախցի։ Մեծամոր քաղաքի հյուրանոցում բնակություն հաստատած 33 ընտանիքների մի մասը վերադարձել է Արցախ, մյուսները շարունակում են հյուրանոցում ապրել, ասում են գնալու տեղ չունեն, ինչպես Մարինեն, այնպես էլ նրանք սպասում են պետական աջակցության։ Ալթ հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ի համար։ Այս թողարկման շրջանակներում նախատեսել էինք այսքանը, Ռեգիոն 5+ը, եթերում կլինի հաջորդ շաբաթ, խաղաղություն բոլորիս։